Հայկական բարեգործական ընդհանուր միության Հայկին մասնաճյուղի անունից բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ։ Ես Լուսինե Նալբանդյանն եմ եւ այսօր ինձ հետ մեր վիրտուալ տաղավարում են Սևան Տեր-Պետրոսյան, Էլիզաբեթ Քաբանյան եւ մենք ունենք հյուր, որի անունն է Աննա Դոհրամաջյան Բրունո։ Աննա, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ ժամանակ տրամադրեցիք մեզ եւ եկաք այսօր։ Եվ երկրորդ ուզում եմ շնորհակալություն հայտնել Էլիզաբեթին, որ Աննային հրավիրեց մեր հաղորդմանը։ Շնորհակալություններ աղջիկներ ձեզ։ Եվ իհարկե Սևանին, որ ինձ հետ միասին այս հաղորդումը կվարի։ Իմիջիալ Սևան, ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել քեզ մեր կանանց տոնի նվիրված հաղորդումը վարելու համար, բավականաչափ լավ եւ դրական արձագանքներ եղան։ Ուրեմն պիտի խնդրեմ, որ Էլիզաբեթ ջան, դու ներկայացնես, ասենք ինչու մենք որոշեցինք Աննային հրավիրել այս հաղորդմանը եւ ինչ պիտի ակնկալեն մեր հեռուստադիտողները։ Խնդրեմ։ Շնորհակալություն Լուսինե, ուրեմն մինչ հաղորդումը մենք խոսում ենք թեմայի մասին, որը լինում էր Սփյուռք Հայաստան կենթանի կամուրջ, այդ մասին եւ ես այսօր առաջին անգամ եմ Աննայի հետ խոսել անձամբ ու մեր զրույցի մեջտեղում հասկացա, որ Աննան ուղղակի մարմնացումներ այդ երևույթի, որի մասին մենք այսօր մեր թեմաներ լինելու։ So դրա համար սիրով հրավիրեցի եւ շատ շնորհակալ եմ, որ ընդունեց հրավերքը։ Ես ծանոթացնեմ Աննային, միգուցե դու Լուսինե։ Ճիշտ ասած, ես Աննային պիտի խնդրեմ, որ ինքը նախ ներկանա անձամբ, ներկայացնի թե ով է ինքը, մեր հեռուստադիտողին, եւ երկրորդը մի քանի բառով նաեւ պատմի այն կազմակերպության մասին, որը կարծեմ Աննա դուք ինքներդ հիմնեցիք, խնդրեմ Աննա, խոսքը ձեզ տանք։ Շնորհակալություն նախ եւ առաջ Լուսինե ջան, Էլիզաբեթ ջան, Սևան ջան, շնորհակալ եմ, որ այսօր ձեր հաղորդման մեջ հյուր ունեք եւ շատ ուրախ եմ մասնակցելու այս հաղորդմանը։ Եվ Էլիզաբեթը ինչպես որ ասեր, մենք պատահաբար այսօր իր հետ խոսեցինք, բայց շատ կարևոր պատճառներով, որովհետեւ իմ կազմակերպությունը, այսինքն մեր կազմակերպությունը, որ ես ստեղծել եմ, կոչվում է Thrive Armenia Foundation, որը Նյու Յորքի ձևավորված charitable organization է։ Կներեք, եթե մի քանի անգլերեն բառեր եմ խոսում, ինձ շատ կներեք, բայց կաշխատեմ ինչքան կարողանամ հայերեն խոսել։ Եվ մեր non-profit organization-ը շատ տարբեր գործեր ենք անում, բայց գործերից մեկը ներկայացնում ենք Հայաստանում ստեղծված տարբեր գործեր։ Եվ այսօր ես Էլիզաբեթի ներկայացնում եմ այդ գործերից մեկը, որոնք գեղեցիկ հայկական տարազով սարքած տիկնիկներն են, եւ մենք այդպես ծանոթացանք իրար հետ եւ սկսեցինք խոսել եւ բանից պարզվում է մենք շատ նման ենք, մեր կարծիքները շատ նման են, մեր գաղափարները շատ նման են, մեր ցանկացած արդյունքները շատ նման են եւ նա ինձ արդեն հրավիրեց այսօրվա հանդիպմանը եւ շնորհակալ եմ նույնպես նորից Էլիզաբեթ ջան, եթե ցանկանաք ցույց կտամ այդ մեր գեղեցիկ տեխնիկները, որի մասին մենք խոսում ենք եւ որի պատճառով մենք այսօր հանդիպել ենք։ Անպայման, իհարկե, անպայման տիկնիկներ, որտեղ մենք արդեն մի թեթև տեսանք հաղորդումից առաջ, բայց իհարկե կուզենք, որ մեր հեռուստադիտողներն էլ տեսնեն։ Էլիզաբեթը արդեն մասնակին նշեց, թե ինչ թեմայով, ինչի պատճառով այսպես հավաքվեցինք, որովհետև շատ երկար ժամանակ, ճիշտն ասած, այդ թեման շրջանառում էր, համենայն դեպս գոնե իմ շուրջ եղած մարդկանց միջև, եւ ձևավորվեց, նույնիսկ անունը ձևավորվեց։ Անունն է կենթանի կամուրջ, այսինքն ինքը բառը կամուրջ արդեն շատ հայտնի եղավ։ Մենք ունենք Սփյուռք, որին ես ասում եմ ավանդական կամ դասական Սփյուռք, դրանք այն մարդիկ են, ովքեր ցեղասպանությունից ողջ մնացածների սերունդներն են եւ տարբեր ժամանակներում հայտնվեցին աշխարհի տարբեր երկրներում։ Մենք ունենք հայրենիք, որտեղ կան եւ հայաստանցիներ եւ արդեն բավականաչափ մեծ թվով փախստականներ։ Բայց ունենք նաեւ Հայաստանից դուրս եկած մարդիկ, որոնք ապրում են դրսում։
Ես երբեմն ասում եմ, ովքեր են այդ մարդիկ։ Արտագաղթածներ, բառը ճիշտն ասած, ես չեմ սիրում, որովհետև այդպիսի արտագաղթած էլ ես եմ։ Ես մեր համար անուն մտածեցի, որ մենք կենթանի կամուրջն ենք։ Մենք ավանդական սփյուռքի եւ հայրենիքի միջև կենթանի կամուրջն ենք։ Կարծում եմ Էլիզաբեթը եւ Աննան շատ լավ հասկանում են, թե ինչ եմ ես ասում։ Այնպես որ, բայց կենթանի կամուրջը միայն չի սահմանափակվում հայաստանցիներովս։ Դրա մեջ է մտնում նաեւ այն սփյուռքահայերը, այն ընտանիքները, այն անձինք, ովքեր դրսում են ապրել, դրսում են ապրում, բայց այսօր Հայաստանում էլ են ապրում։ Գնում են, գալիս են, բիզնեսներ են դնում, տուն են առնում, հողամաս են առնում։ Այսինքն մեր կենթանի կամուրջի գաղափարը այլևս միայն հայաստանցիներին չի վերաբերում։ Դա վերաբերում է նաև, ասենք Սևան ջան, այն մարդկանց, ովքեր չեն ծնվել Հայաստանում, այսինքն բոլորիս։ Ստացվում որ բոլորս պետք է այդ կենթանի կամուրջի մեջ մասնակցություն ունենանք։ Ինչ կասես Սևան։ Համաձայն եմ 100%-ով եւ ես անցյալները այս նախատեսությունը լսեցի եւ շատ ուրախացա։ Հայր Ալիևը պատկերացուցեք Ադրբեջանի, Հայր Ալիևը ոչ այսմեկ ասած է որ Ադրբեջանը գազ ունի, բայց Հայաստանը սփյուռք ունի։ Եվ եթե Ալիևը հասկացած է որ սփյուռքը որքան հզոր է եւ որքան կգնա օգնել Հայաստանին, արդեն անիկա ձեր հարցման պատասխանը կլա ամիջապես։ Եվ այո, ինչու ոչ, կենթանի կամուրջ ոչ թե միայն արտադրություններով, այլ ամեն տեսակի օգնությամբ պետք է հասկանանք իրար, որովհետև Հայաստանը սփյուռքի գայունության աղբյուրն է, առանց Հայաստանի սփյուռքը իմաստ չունի։ Եվ նույնպես սփյուռքն նույն ցևով պետք է սադար կանգնի հայրենիքին, որպեսզի անիկա ապրի, մնա, առողջ մնա աշխարհի մեջ, որպեսզի գարենա մեկը մյուսին օգտակար լա 100% համաձայն եմ ցեզի հետ եւ գիտեք ինչ հիմա մենք հոս բոլորս անհանգիստ ենք ուրախ չենք որովհետեւ մեր հայրենիքը այս օրերուն դժվարության մեջ է եւ կգարձեմ որ այդ զգացումը արդեն օրինակ մնե որքան մենք կապված ենք մեր արմատներուն հետ մեր հայրենիքին հետ եւ ճիշտ այդ պատճառով է որ համաձայն եմ 100%-ով պետք է ոչ մեկ չանք խնայենք որպեսզի օգտակար լինենք հայրենիքին եւ ահավասիկ Աննան հիմա օրինակ մունի եւ կգարձեմ որ ժամը եղավ որպեսզի մեզի ծեվում խաղապար մտա քանի որ ես ծանոթ չեմ դակավին այս ծեր պրոգրամին գնաք մեզի դերեկություններ տալ անոր մասին հրամեցեք Խնդրեմ Աննա պատմիր մեզ մի քիչ քո ծրագրի մասին Շատ լավ, շատ շնորհակալություն։ Որտեղից կարելի է սկսել։ Այսօրվանից սկսիր, այսօրվանից։ Փոքրի մասին, իմ արմատների մասին, իմ տատիկ-պապիկները, ինչպես ասած, հին Հայաստանի շրջակայքից են եղել, Սեբաստիայից եւ Ուրֆայից են եղել, ջարդից հետո 15 թվականներից հետո տեղափոխվել են Հունաստան, այնտեղից որոշ մասը տեղափոխվել է Հայաստան, որոշ մասը տեղափոխվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ սփռվել են ուրիշ երկրներում։ Ես ծնվել եմ Հայաստանում, մեծացել եմ Հայաստանում, Երևանում եւ մոտավորապես 20 տարեկաների ընթացքում տեղափոխվել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Այստեղ ես շատ լավ ուսում եմ ստացել, գնացել եմ Նյու Յորքի յունիվերսիտիներից ամենալավերից մեկը, որովհետև հիմա ես ապրում եմ Նյու Յորք նահանգում եւ դրանից հետո բիզնեսներ եմ դրել, իմ ամենաերկար experience-ը եւ բիզնեսը եղել է ֆինանսական խորհրդատուի մեջ, այսինքն ես իմ պաշտոնով ֆինանսական խորհրդատու եմ որը շատ հետաքրքիր պատմություն է, որովհետև ես որ նոր եմ եկել Հայաստանից ու ես մտածում էի ինչ անեմ, իմ կյանքս ինչպես ես որ ճանապարհի վրա դնեմ, քանի որ ես դպրոցում շատ լավ էի սովորում, ասում էի որ ամենա-challenging աշխատանքը ինչը պիտի լինի եւ մտածեցի բժիշկը պիտի ամենա-challenging աշխատանքը լինի եւ որոշեցի որ բժշկական ուղղությամբ պիտի սովորեմ եւ գնացի Stony Brook University, Long Island-ում Նյու Յորքում եւ այդ թեմայով էի պատրաստվում, նախապատրաստվում
Բայց հանգամանքներից ելնելով, որ ավարտեցի համալսարանը, որոշեցի, որ դառնալու եմ ֆինանսական խորհրդատու, եւ հիմա մեր ընտանիքում շատ հետաքրքիր կատակ կա, որովհետեւ իմ ամուսինը բժիշկ է, իսկ ես էլ ֆինանսական խորհրդատու եմ, եւ մենք միշտ կատակ ենք անում, ասում ենք դու իսկական բժիշկն ես, ես էլ իմ կլիենտների ֆինանսական բժիշկն եմ, իրենց ֆինանսորեն եմ իրենց ստուգում, մեկ շուրանում, որ իրենք իրենց ամեն ինչը տեղը տեղին է։ Համենայն դեպս տեղափոխվեցի Միացյալ Նահանգներ եւ այստեղ արդեն ավելի շատ ապրում եմ այս երկրում, քան Հայաստանում 30 տարուց ավել եւ համարում եմ որպես իմ երկիրը այս երկիրը։ Չնայած Հայաստանն էլ իմ երկիրն է եւ մեր երկիրն է։ Դա մի փոքր իմ մասին, հույսով եմ դա հետաքրքիր էր։ Հիմա անցնենք խոսենք Thrive Armenia Foundation-ի մասին, այսինքն հայերեն թարգմանած Ծաղկուն Հայաստան հիմնադրամի մասին։ Ինչպես բոլորիդ հետ, երբ որ այդ պատերազմը սկսվեց, ես ճիշտը որ ասեմ շատ political բաներին չէի հետևում, դե բոլորս էլ գիտենք 30 տարի այդ սառած բանը կար, այդ խնդրը կար երկու երկրների մեջ, բայց անցյալ տարի որ այդ պատերազմը սկսվեց, ես շատ դժվար տարա այդ ամեն ինչը, ինչպես որ բոլորս անտանելի մտածողություններ եւ զգացողություն, որ Հայաստանը այնքան փոքր կարևորություն ունի աշխարհում, որ ոչ Միացյալ Նահանգները, ոչ Եվրոպայի երկրները, ոչ մեկ կարևորություն չտվեցին, որ գային օգնեին ու ճիշտ բան անեն, այսինքն 100,000-ավոր մարդիկ, որ ստիպված փախնում էին իրանց տներից ու կոտորվում էին, ճիշտը որ լիներ, պիտի բոլոր աշխարհի երկիրները կարողանային գային եւ օգնեին մեր ժողովրդին, բայց դա չեղավ, ինչու համար, որովհետեւ Հայաստանը թույլ պետության անուն ունի, ինչով եմ ասում թույլ, էկոնոմիայով թույլ է, իրենց կրթությամբ թույլ է եւ շատ տարբեր, հիմա էլ արդեն տարբեր խնդիրներ կան Հայաստանում։ Ու ես շատ տանջվում էի, մտքով տանջվում էի, ինչ պիտի լինի Հայաստանի վերջը։ Ես ունեմ 3 երեխա։ Ես ուզում եմ, որ իրենք հպարտ լինեն իրենց հայությամբ, հպարտ լինեն իրենց արմատներով, իրենց ծնողների արմատներով։ Ես որոշեցի, որ ամենաճիշտ ձևով Հայաստանին ու հայերին օգնելը նա կլինի, որպեսզի մենք իրենց կարողանանք օգտակար լինել, ամբողջ սփյուռքի գիտությունները, գիտելիքները, experience-ը եւ իրենց տարբեր երկրների ապրելու ժամանակ այդ culture-ների հետ կատարված ամեն իմացությունները մենք պիտի կարողանանք հանձնել մեր Հայաստանին եւ Հայաստանի ժողովրդին։ Եվ դրանից ելներով որոշեցի, որ պիտի կազմեմ այս բարեգործական ընկերությունը։ Բարեգործական ընկերությունը հետ միանգամից նաև ես շատ տարիներ, որ ցանկանում էի ակադեմիա բացել, սովորելու ակադեմիա, որտեղ իմ պաշտոնի հետ կապված իմ կլիենտներին ես միշտ սովորեցնում էի ամեն ինչ, ոչ թե միայն իրանց ասում էի, այսպես պիտի անես, այնպես պիտի անես, այլ միշտ բացատրում էի։ Ինչու պիտի աճ գնաս կամ ձախ, կամ իրենց տարբերակները որ տալիս էի, ուրենք միշտ ինձ ասում էին, դու պիտի ուսուցչուհի լինեիր։ Այսպես եւ այնպես պատերազմից հետո ծնվեց այս հայկական Thrive Armenia Foundation-ը, որպեսզի ես իմ կարողություններով կարողանամ օգնել Հայաստանին։ Եվ մեր պրոգրամները շատ տարբեր են ու գնալով ավելանում են մեր պրոգրամները։ Մեր պրոջեկտներից մեկը, որ ongoing project է, մենք միշտ ուղարկում ենք փող եւ օգնություն Հայաստան եւ Արցախին եւ ամենակարևորը հեռուշրջաններին, գյուղերին, ոչ միայն Երևանին, որովհետեւ գյուղերն ու շրջանները շատ ավելի կարիքներ ունեն։ Համարյա թե ամիսը մեկ ամենաքիչը 1000-ից 2000 pound մենք օգնություն ենք ուղարկում։ Եվ ասում եմ մենք, դա իմ ստեղծած foundation-ը։ Իմ ընկերները շատերը հայեր չեն, այսինքն ճիշտ է մենք այդտեղ մեծ սփյուռք ունենք Նյու Յորքում, բայց իմ աշխատանքի հետ կապված իմ շրջապատը ոչ միայն հայեր են, բայց նաև ամերիկացիներ։ Ու այսպես ասած ամեն մի ամերիկացի, որ ինձ բարև է տալիս, փոշմանում է, որովհետև ես իրանց գլուխը սկսում եմ արդեն լցնել բոլոր կարևոր պայմանները եւ օրենքները եւ Հայաստանի մասին պատմելը, մանավանդ անցյալ տարի ինչ որ կատարվում էր, ես
բոլորին խնդրում եմ որպեսզի իրանց ձայնը բարձրացնեն եւ օգնություն տան եւ դրա հետ կապված շատ օգնություններ մենք ստացանք ոչ հայ հասարակությունից այստեղ Ամերիկայում եւ այդ օգնությունները դեռ միջև հիմա մեկ առ մեկ գնում են դեպի Հայաստան բացի դրանից դա եղավ սկսեցինք որոշել էլ ինչ կարող ենք անել եւ ամենակարևոր ծրագրամը որ ես կարծում եմ շատ կարևոր է դա մեր ուսուցչական ծրագրամն է մենք ունենք ակադեմիա կոչվում է Get Skills Academy, այսինքն հմտությունների ակադեմիա։ Ոչ թե մենք սովորեցնում ենք ինչ-որ երկար տարիներով ձեռք բերելու ինչ-որ դգրիների նման ինչ-որ բաներ, այլ մենք սովորեցնում ենք հմտություններ։ Ինչ են դա այդ հմտությունները։ Մենք սովորեցնում ենք ու բացի այդ մենք ամեն առաջին հերթին վերցրել ենք մեր բաներին, փախստականներին եւ մեր զինվորներին եւ զինվորների ընտանիքներին, բոլոր զոհված զինվորների ընտանիքներին 100% անվճար իրենց վերցրել ենք մեր ծրագրամների մեջ եւ իրենց սովորեցնում ենք անգլերեն, սովորեցնում ենք կոմպյուտերային հմտություններ, ինչպես կոմպյուտեր աշխատացնել, ինչպես ծրագրամներ աշխատացնել, սովորեցնում ենք հաշվապահական տարբեր հմտություններ QuickBooks ծրագրամով, որը ամերիկական ծրագրամ է եւ հենց այսօրվանից, այսինքն վաղվանից մենք սկսենք նաեւ սովորեցնել Zero ծրագրամը, որը ավելի անգլիական եւ ավստրալիական ծրագրամ է, որով անում են տարբեր հաշվապահական կազմակերպությունների մեջ աշխատում են։ Պատճառն ինչու համար, ինչու ենք դա սովորացնում հայերին, որովհետեւ իմ երազանքը եւ իմ տեսլականն է, որ եթե մենք մեր նոր հայ սերունդին կարողանանք այդ ընդունակությունները տալ, իրենց այդպիսի բաներ առաջարկել, մեր հայերը շատ խելացի են ու իրենք կարող են իրանց կրթությունից ելնելով, անգլերեն լավ իմանալով, կոմպյուտեր լավ կարողանալ աշխատացնել եւ թեկուզ հատուկ ծրագրամներ իմանալով, իրանք կարող են մտնել միջազգային աշխատանքային միջակարգ եւ compete անել մյուսների հետ։ Օրինակ, հիմա ես շատ ժամանակներ Ֆիլիպինից եմ աշխատող վերցնում կամ Հնդկաստանից։ Ինչու համար ես պիտի գնամ Ֆիլիպինից աշխատող վերցնեմ որպես virtual assistant, այսինքն հեռակա ասիստենտ։ Դրա համար մենք հիմա ունենք virtual assistant-ի ծրագրամ, այսինքն ես պատրաստել եմ curriculum, որ մեր կանանց հիմա մենք սովորեցնում ենք ինչպես լինել հեռակա ասիստենտ, այսինքն դու կարող ես լինել Հայաստանում, դու եթե լավ ինտերնետ ունենաս եւ կարողանաս անգլերեն կամ ֆրանսերեն կամ այդ միջազգային լեզուները լավ տիրապետել, դու կարող ես աշխատել տարբեր միջազգային բիզնեսների հետ, կամպանիների հետ։ Բացի դրանից, որ դուք նշեցիք կամուրջը, այսինքն կենթանի կամուրջ, դա շատ հետաքրքիր է, որովհետեւ ես ինչքան այս աշխատում եմ այս մթնոլորտում, ես շատ հետաքրքիր ձևով հասկանում եմ, որ ինչքան հայեր կան, որ նույնպես են մտածում, նույն ձևով են մտածում ու շատերս նույն գոլերն ունենք, նույն vision-ը ունենք Հայաստանի եւ հայերի համար, որովհետեւ իմ ամենակարևոր ցանկություններից մեկն այն է, որպեսզի Սփյուռքն ու Հայաստանը կարողանան կապնվել իրար հետ, բայց բացի Սփյուռքն ու Հայաստանը, այսինքն ամբողջ Սփյուռքը իրար հետ կապնվի, որովհետեւ Սփյուռքը կա ամեն երկրներում, Ֆրանսիայում, Ամերիկայում, Արգենտինայում եւ բոլոր տարբեր երկրներում։ Դրա համար ես բացել եմ շախմատային ակումբ։ Մենք ունենք Thrive Armenia Chess Club, որ շատ ինձ կարևոր է, որտեղ նախ եւ առաջ 3 երեխաները մեր ամբողջ ընտանիքը շախմատ խաղալ շատ է սիրում։ Երկրորդը, ինչն է պատճառը, ինչի շախմատ ակումբ եւ ուրիշ ակումբ չէ շախմատ ակումբ, որովհետեւ իմ ցանկությունը նա է, որ կարողանամ բոլոր Սփյուռքի երեխաներին կարողանանք իրար հետ կապել, որովհետեւ Լոս Անջելեսի երեխան կարող է շախմատ խաղալ Փարիզի երեխայի հետ, կամ կարող է շախմատ խաղալ Երևանի երեխայի հետ, կամ Լոնդոնի երեխայի հետ, Մանչեստրի, եւ իրանք իրար հետ կարող են խոսել հայերենով կամ թեկուզ ուրիշ լեզվով, բայց ոչ միայն ես ցանկանում եմ, որպեսզի Սփյուռքը կապենք Հայաստանին, այլ Սփյուռքը կապենք միմյանց հետ։ Դրա համար է շախմատի ակումբը շատ կարևոր է ինձ համար։
Դրանից ելնելով մենք կամած սկզբում մենք ընդամենը երկու բացի ինձանից ես ունեի երկու աշխատող մի աշխատողս այդ Ֆիլիպինի իմ առաջին executive assistant-ն էր, մյուսն էլ Հայաստանում շատ հետաքրքիր շատ խելացի աղջիկ, բայց կամած այս 4 ամսվա մեջ մեր 2-3 խումբը դարձել է 30-ից ավելի խումբ, որ ունենք տարբեր անդամներ, թիմի անդամներ Գերմանիայից, Ֆրանսիայից, Անգլիայից, Շոտլանդիայից, Ամերիկայի Միացյալ Նահանգների տարբեր նահանգներից, Կանադայից, Ռուսաստանից, Հայաստանից, մտածում եմ մոռանում, բայց երևի հիմա հլավոր այդքանը։ Ու շատ ինչպես Այսինքն նրանք վճարվում են։ Ոչ, բոլոր սփյուռքահայերը կամավորներ են, ինձ հետ միասին բոլորս կամավորներ են, եթե մենք Սփյուռքում ենք ապրում։ Իսկ Հայաստանում մենք արդեն ստեղծել ենք 19 աշխատանք ուսուցչուհիների համար, որոնք անգլերեն են սովորեցնում։ Մեր զինվորներին, բացի մեր զինվորներից եւ փախստականներից, մենք արդեն ունենք մեր Միացյալ Նահանգներում, նամանավանդ Կալիֆոռնիայի նահանգում մի 300-ից ավել աշակերտներ, ովքեր որ հիմա գրանցվել են մեզ հետ անգլերեն եւ խոսակցական անգլերեն եւ քերական անգլերեն սովորելը։ Այսինքն իրենց միջոցով իրենք ընդառաջում են եւ իրենց օգնությամբ մենք կարողանում ենք ֆինանսներ հավաքել, որպեսզի այդ ֆինանսներով մեր Հայաստանի ուսուցչուհիներին վարձատրենք եւ իրենց օգնությամբ մենք կարողանանք մեր բոլոր զինվորներին ամեն ինչը անվճար տրամադրել մեր բոլոր փախստականներին ու բացի փախստականներից այն բոլոր անձնավորություններին, ովքեր որ ֆինանսական կարիքներ չունեն Հայաստանում սովորելու, եթե իրանք այդ հետաքրքրություն ունեն, այսինքն մենք ինտերվյու ենք անցկացնում բոլորի հետ, բոլոր աշակերտների հետ, որպեսզի մենք հասկանանք իրոք իրանց միտքին ինչ կա եւ իրանց պլանները ինչ են, որովհետեւ ամեն մի աշակերտին վերցնելուց նշանակում է մենք ուրիշին չենք կարող վերցնել, այդ աթոռը եթե մի մարդ պիտի զբաղեցնի, մենք պիտի անպայման make sure անենք, որ այդ աթոռը իրեն արժանի է, որովհետեւ շատ մարդիկ են տանջվում այս բաների համար, պրոջեկտների համար, շատ մարդիկ։ Բացի դրանից մենք ուրիշ ավելի շատ պրոջեկտներ էլ ունենք, բայց ամենը սրտից որ ամեն մոտիկն է Դա մեր Get Skills Ակադեմիան է, որը մենք սովորեցնում ենք շատ հետաքրքիր պրոգրամներ ու աճում են պրոգրամները օրեցօր։ Քանի որ ես ֆինանսական խորհրդատու եմ, ես նույնիսկ սովորեցնելու եմ բիզնեսների մասին, ինչպես բիզնեսները սկսել, ինչպես օրենքներից հասկանալ եւ սխալ բաներ չանել սկսելուց եւ personal finance, այսինքն հաշիվների մասին, թաքսերի մասին Եվ ընդհանրապես ներդրում անելու մասին պիտի ես արդեն սկսեմ սովորեցնել։ Այնպես որ շատ հետաքրքիր պրոգրամներ ունենք եւ պատկերացրեք ես աշխատում եմ երևի առավոտյան ժամը 8-ից մինչև գիշերվա ժամը 2-ը, որտեղ Լոս Անջելեսում 3 ժամ իրանք հետ են, ու ես չեմ հոգնում, ու ես չեմ նայում այս աշխատանքին որպես աշխատանք, ինձ համար դա ոնց որ հաճույք լինի աշխատելը, որովհետեւ ամեն մի մարդու հետ շփվելուց ես հասկանում եմ ինչքան կարևոր է այս աշխատանքն անելը ու ինչքան հետաքրքիր մարդիկ ունենք ու նվիրված հայեր ունենք մենք ամբողջ աշխարհում, որ իրանք պատրաստ են, իրանք ուղղակի պետք է իրար հետ հավաքել միասին, ոնց ասած թիմ կազմել, բայց իրանք շատ նվիրված մարդիկ կան, որ բոլորիս ցանկությունը նույնն է, որովհետեւ մենք կարողանանք Հայաստանին օգնենք եւ մեր հայերին օգնենք։ Հուսով եմ դա ուրիշ պրոջեկտներ կան, ուղղակի չեմ ուզում շատ երկար խոսել, բայց ուրիշ շատ հետաքրքիր պրոջեկտներ էլ ունենք մենք, որոնցից մեկը տիկնիկներն են։ Հստակ է, որ լայնածավալ աշխատանք տարածեք, այսքան երբ սկսվեց այս ծրագիրը, այսինքն կարծես թե նոր ծրագիր մը չէ։ Եվ պատկերացրեք նոր է, դա պատերազմից հետո Հաստորեն, ինչպես ասեմ, մի հատ վշտի մեջ էի, ես չէի կարողանում խոսել, իմ ամուսինը շատ անհանգստանում էր, ես անընդհատ լսում էի այդ լուրերը, ու իմ ամուսինը հայ է, բայց ինքը այստեղի ծնված, Ամերիկայում ծնված հայ է, 2-3 սերունդի, ու ինքը չէր հասկանում, ես ինչու եմ հասկանում, դե ինքն էլ էր ցավում, բայց նույն
աստիճանի չէր հասկանում ինչու է մեզ համար այդքան կարևոր ամեն մի հողը, ամեն մի սանտիմետր, ամեն մի կիլոմետր ինչքան կարևոր էր մեզ համար ու ինքը շատ անհանգստանում էր ինձ համար, որովհետև տեսնում էր, որ ես իրոք շատ trauma-ի մեջ ոնց որ մտած լինենք ու ոնց որ սա այս հիմնադրամը ոնց որ ինձ համար փրկություն լիներ։ Բացի դրանից շատ հետաքրքիր հանգամանքներ կային, որովհետև ես 2 տարի առաջ քաղցկեղով էի հիվանդացել, կրծքի քաղցկեղով եւ 20 տարի, 25 տարի ֆինանսական խորհրդատու լինելուց հետո ստիպված էի իմ բիզնեսը ընտրել ուրիշ գոլեգաների հետ տալ ուրիշ գոլեգաներին, որովհետև ես պիտի քիմիոթերապիայով անցնեի, վիրահատություններ պիտի ունենայի, radiation-ով պիտի անցնեի, դա տևեց համարյա թե 1.5-2 տարի եւ հանգամանքներն այնպես են, որ ինչպես ասած, այտենց չկա չարիք առանց բարիքի, որովհետև այդ ժամանակ դե պարզա, որ ես հասկացա, որ ես քաղցկեղ ունեմ, դե իհարկե մենք ընտանիքով շատ անհանգստացած էինք, բայց հետաքրքիրն այն է, որ եթե ես քաղցկեղով չանցնեի, եթե ես իմ բիզնեսը ուրիշին տված չլինեի, եթե ես ժամանակ չունենայի իմ ձեռքերի մեջ, ես միգուցե այս հիմնադրամը չստեղծվեր, որովհետև որ մենք աշխատում ենք, դուք գիտեք ինչպես է, ամեն օր դու չես հասցնում դուրս գաս քո ամեն օրվա մթնոլորտին եւ նայես կյանքին ու ասես ինչ է կարևոր կյանքում եւ ոնց որ Աստված ասել գիտես ինչ կա դու ավելի կարևոր գործ ունես անելու եւ ավելի կարևոր դեր ունես ունենալու եւ որոշեցի ես հիմա համարյա թե ուրախ եմ ասեմ համարյա թե 50 տարեկան եմ մի տարի հետո կդառնամ 50 տարեկան բայց ես որոշեցի մյուս 50 տարին նվիրել մեր հայրենիքին եւ մեր հայրերին եւ մեր նոր սերունդին իմ երեխաների հետ միասին ու նորից եմ ասում ամեն ինչը շատ կարևոր է ինչպես են կատարվում որովհետեւ եթե ես ստիպված չլինեի իմ բիզնեսը հանձնելու եւ ժամանակ ունենայինք ձեռքերի մեջ ես միգուցե այնպես չվերաբերվեի ամեն ինչին ինչպես հիմա ամեն ինչը ստացվեց դրա համար անգլերեն ասում են you can look at the cup half full or half empty հիմա ես եմ որ ուզում եմ բոլոր մեր հեռուստադիտողները իմանան եթե ինչ որ կյանքում ինչ որ վատ բաներ կատարվում է կարող է հենց այդ ժամանակ թվա որ աշխարհի ամենավատ բաներն են կատարվում բայց ամեն մի վատ արարողության հետ կա լավ կողմեր ուղղակի մենք կարող է չտեսնենք այդ լավ կողմը հետագայում տեսնենք հետագայում պարզվի բայց ամեն մի վատի հետ կա նաև լավը եւ մենք պիտի աշխատենք միշտ լավերը փնտրենք գտնենք ամեն վատի մեջ լավը որպեսզի մենք հասկանանք ամեն մի մեր էքսպերիենսից եւ օգտվենք մեր ամեն մի թեկուզ էքսպերիենսից թեկուզ խոչընդոտություններից օգտվենք եւ հասկանանք եւ սովորենք եւ առաջ անցնենք ավելի ուժեղ Լուսինե հիմա բարձր ինչի հրավիրեցի Աննային Ես հասկացա արդեն որ դու շատ գոհ ես որ հրավիրեցիր Աննային մենք բոլորս իհարկե շատ տպավորված ենք շատ շնորհակալ ենք ձեր արած գործի համար Էլիզաբետ դու հարց ունեիր Աննային կոնկրետ հարց չէ եթե դու հարցեր ունես ընթացքում միգուցե ես կարծես միտքս կարտացիր համենայն դեպս Լուսինե ինձ հետաքրքիր էր դասարաններ որ տրամադրում եք վճարովի են թե ոչ Փաստորեն ամեն ինչ կատարվում է on-line Zoom-ով կամ Google Classroom-ով մենք ունենք դասարաններ մենք գրուպեր պատրաստում ենք կախված ամեն մի աշակերտի ունակությունների հետ այսինքն ամեն մի աշակերտի հետ մենք assessment ենք անում հարցազրույց ենք անում որ հասկանանք իրանց կարողությունները իրանց ունակությունները նաև նույնիսկ իրենց խարակտերը այսինքն որպեսզի ասենք այնպես մարդկանց իրար հետ դնենք, որ իրանք իրար կարողանան լավ ավելի հասկանալ, իրանից չամաչեն եւ այլն, լավ ավելի թեթև զգան իրանց։ Դասարանները այսպես են, ես ինչպես որ ասեցի, բոլոր զինվորները, զոհված զինվորների ընտանիքները եւ բոլոր փախստականները, բոլոր մեր դասերից կարողանում են օգտվել
100% անվճար։ Մնացած բոլոր մարդիկ, եթե սփյուռքահայեր են, չնչին նմուշով մուծումներ են անում, մենք դա կոչում ենք donation, բայց մենք առաջարկում ենք, որպեսզի այդ donation իրանք անեն, որովհետև նորից եմ ասում, մենք կրկնում ենք իրենց հետ, ամեն մի իրանք դաս վերցնելուց, իրանք կարողանում են օգնել 2 կամ 3 զինվոր կամ 2 կամ 3 հայ մարդ, որ ապրում է Հայաստանում, որ այդ բանը չունի, այդ ունակությունները ֆինանսների հետ կապված չունեն։ Իսկ մենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ մյուս երկրներում պարզ է տարբեր է ամեն ինչի այդ էկոնոմիկական տարբեր ֆինանսներից ելնելով մենք այդ ունակություններն ունենք։ Դրա համար բոլոր սփյուռքին տրվող ծրագրերը վճարովի են, բայց ահռելի գներ չեն, շատ ավելի մատչելի գներ են, քան օրինակ եթե պիտի գնայր ու սովորեր անգլերեն, մեր գները շատ ավելի մատչելի են։ Հայաստանում ովքեր որ աշխատանք ունեն, ովքեր որ փախստական չեն կամ ֆինանսական մեծ խնդիրներ չունեն եւ զինվորներ չեն, իրանց գները Հայաստանի համեմատ էլի մատչելի են, այսինքն հայաստանցիները ավելի ցածր գներով են մեր ակադեմիայից օգտվում, իսկ թուրքի հայերը ուրիշ գներով։ Պատճառն ինչ է, որովհետեւ ես արդեն հոգնել եմ անընդհատ մանավանդ այդ պատերազմի ժամանակ ամեն օր տեսնում էի Facebook-ով fundraiser էին անում, S1-ի fundraiser-ը, MUC fundraiser-ը, փող, անընդհատ փող են ուզում, որպեսզի կարողանան պրոգրամները կատարել։ Ես հոգնել եմ, որ գնում ենք Սփյուռքին անընդհատ ասում ենք դե էլի փող տվեք, ոչ։ Փոխարեն այդպես անելու մենք պիտի ունենանք պրոջեկտներ, որպեսզի այդ պրոջեկտները եկամուտ բերող պրոջեկտներ լինեն, որովհետև եթե մի մարդ մի բան պիտի առնի, թող լինի win-win situation, այսինքն երկու կողմն էլ թող օգտակար լինի, ոչ թե գնանք մարդկանցից անընդհատ փող ուզենք, այլ այնպես բաներ անենք, որ համ իրենք կօգտվեն, դա եթե դաս է լինի, թե դեկուզ դա ապրանք կլինի, թե դեկուզ ինչ-որ գեղեցիկ նկար կլինի կամ քանդակագործություն կլինի, որպեսզի երկու կողմերին էլ օգուտ լինի։ Դա է իմ գաղափարը եւ դրա համար մեր բոլոր կազմակերպված պրոջեկտները բիզնեսային մթնոլորտ ունեն, քանի որ ես էլի որպես ֆինանսական խորհրդատու ես ամբողջ 25 տարվա մեջ տարբեր բիզնեսներին խորհուրդներ եմ տվել, ինչպես անել, ոնց անել, ինչպես աշխատել եւ ես գտնում եմ իմ պարտքն է, որպես իմ գիտելիքները ես հանգնեմ հաջորդ սերունդին։ Իսկ Աննա, ձեր project-ներից մեկը տիկնիկներն են, ինչպես է։ Այո, so ոչ թե տիկնիկներն են միայն Էլիզաբեթ ջան, այլ մեր project-ներից մեկը մենք անվանում ենք e-commerce, այսինքն մեր Հայաստանում այնքան տեղանդավոր կանայք եւ տղամարդիկ կան։ Չնայած մեծամասնությունը ես կանանց հետ եմ աշխատում, բայց կանայք եւ տղամարդիկ, որոնք արտադրում են շատ հետաքրքիր տարբեր բաներ։ Արտադրում են սուվենիրներ, զարդեր, գործում են հետաքրքիր աշխատանքներ, քանդակագործություն են անում, նկարչություն են անում։ Եվ ես ծանոթացա Հայաստանում մի քանի հետաքրքիր կանանց հետ, որոնք շատ աղանդավոր են, բայց անգլերեն չգիտեն, կոմպյուտեր օգտագործել, համակարգիչ օգտագործել չգիտեն, չեն իմանում ինչպես կարող են այդ ապրանքները միջազգային շուկա հանել, կամ թե չէ ֆինանսապես իրանք հնարավորություն չունեն այդ ամեն ինչն անելու։ Ես որոշեցի, որ օգնեմ։ Նա իմ ամուսինը ասում էր Աննա ջան, խնդրում եմ 10 տեղով մի բան արա, որովհետև շատ պրոջեկտներ են, ասում էր don't get involved, it's too much։ Ասում էր որ մի concentrate արա այդ սովորելուն, այդ ակադեմիային, դու ամենաուժեղը այդ ակադեմիային պիտի նայես, որովհետև դա քո տաղանդն է։ Բայց ես սիրտ չունեի չասելու, չէի կարող չասել։ Գիտեի, որ սա շատ գործ է ինձանից ու շատ ժամանակ է խլելու, բայց ասեցի, որ ես չեմ կարող կանանց ոչ ասել։ Ու մենք մի 35 կանանց աշխատանքներ բերեցինք, հասցրեցինք Նյու Յորք, որ ունեն տիկնիկներ, ձեռագործություններ, նույնիսկ շունիկների շորեր,
Եվ շատ գեղեցիկ ձեռքերով սարքած այս տեխնիկները, որ ես ցանկանամ ցույց տամ, սրանք ձեռքով սարքված են Հայաստանում, ամեն ինչը ձեռքով կարած է, ամեն ինչը ձեռքով սարքած է, մենք ունենք տարբեր գույների տեխնիկներ, ու ամեն մի տեխնիկը գալիս է տարբեր տարազներով եւ ներկայացնում է հին Հայաստանի եւ ներկա Հայաստանի տարբեր շրջանները։ Այսինքն մենք ունենք տեխնիկներ Սեբաստիայից, Խարբերդից, Արցախից, Ուրֆայից, ունենք տեխնիկներ Արմավիրից եւ տարբեր շրջաններից։ Ու շատ հետաքրքիր է, օրինակ կարծեմ այս մեկը կարծեմ բանինն է, Ուրֆայինն է, եթե չեմ սխալվում, ունենք բոլոր գրածները եւ Արցախի տեխնիկը չունեմ, որտեղ արդեն շատ արագ տեմպերով Արցախի տեխնիկները առաջին հերթին վաճառվեցին, բայց շատ գեղեցիկ էր, ուրած հագուստը շատ ավելի intricate, շատ ճոխ էր եւ մի հատ էլ ցույց տամ կապի գույնի Լուսինե, գեղեցիկ, ահա Ասա, շատ այսպես գեղեցիկ տեխնիկներ, որ գալիս են իրանց թղթերով, իրանց պատմությունով, որ Հայաստանի, թե հին Հայաստանի, թե ներկա Հայաստանի, որ շրջաններից են եղել, շատ հետաքրքիր սուվենիրներ են եւ նվերներ են իմ կարծիքով։ Լուսինե, Աննան նկարել է Facebook-ը։ Աննա, Լուսինեին պատմում եմ, թե մենք ինչպես խոսեցինք։ Աննան նկարները Facebook-ը post արել եւ ասեց, եթե ուզում եք message արեք, որն եք ուզում, հետո խոսում ենք այսօր, ասեց քեզ ցույց տամ։ Ցույց տվեց եւ ասեց ես բոլորից մի հատ ուզում եմ։ Եվ վերջո 10 հատ ուղարկելու է։ իսկապես շատ գեղեցիկ էին տեխնիկները։ Գեղեցիկ լալիցած արդեն մեր մշակույթը Այո։ եւ որովհետեւ վերջերս ամեն տեղ կտեսնենք թե ինչպես մեր մշակույթը նույնիսկ կողծվի ոչ թե միայն եկեղեցիները քանթելով, այլ մեր նույնիսկ նուրը, որ մեր խորհրդանիշն է, նուրը այլևս ադրբեջանցիները կամ թուրքերը գսեն, որ իրենց խորհրդանիշն է, ինչ որ մենք ունենք նույնիսկ մշակութային խորհրդանշող արժեքներ իրենք մեզանից նույնիսկ անոնք կողանում են։ Սո պետք է որ մենք այս ծևով ներկայացնենք մեր մշակույթը եւ աշխատենք որ բոլոր աշխարհը գիտնա որ մենք ինչպես կմտածենք եւ ինչ արժեքներ ունենք եւ ինչ տեսակ մշակույթ ունենք։ Ատկից ատ կուզեի մի բան ավելացնել Աննային ասածին։ Արդյունավետ լալը ամենակարևորն է մարդու համար, որբեսի ըսկա որ գաբրի։ Միան նյութականով չէ որ գրնանք օգտակար լալ մեր հայրենիքին, այլ գրնանք նույնիսկ այս ծևով, երբ որ մենք հոգեբես կաչակցինք եւ իրենց արիտներ կուտանք, որբեսի իրենք արջև երթան, առաջ երթան եւ արդյունավետ լան եւ իրենց աշխատանքով, ջագդի քրդինգով հբարդանան, անիգա արդեն ամենամեծ աջակցությունն է իրենց համար։ Իրենք չեն ուզեր նյութաբես օգնություն ստանալ, իրենք կուզեն զորանալ, որպեսի առաջ երթան։ Անպես որ այս մեծ գազམ་արգելչական կորձը որ ըրած եք, այսին հրաշալի երևույթ մնե, որ իսկապես նախանձելի է եւ գուստան որ բոլորն ալցեր օրինագեն կողծվին։ Շնորհակալություն։ Հիմա եթե մեր հեռուստադիտողներից ուզում են կապվել ձեզ հետ Facebook-ի մեջ, չէ՞, Էլիզաբեթ, ասացիր որ Facebook-ի մեջ կա, որտեղ գտնեն Աննա ձեզ, ինչպես կարելի է կապվել ձեր հետ։ Կարող են ինձ հետ կապել տարբեր ձևերով, իմ email-ի հասցեն շատ հեշտ է anna.b@thrivearmenia.com, այսինքն մեր Thrive Armenia Foundation-ի միջոցով։ Երկրորդը ամերիկյան հեռախոսային համարը կարող եմ նույնիսկ տալ, որը 917-686-8843, այսինքն 917-686-8843 եւ Facebook-ով իրենք կարող են փնտրել Thrive Armenia Foundation կամ Get Skills Academy։ Երկուսն էլ ունեն page-եր Facebook-ում, որ կարող են հեշտ ու հանգիստ գտնել եւ բոլոր մեր ինֆորմացիան այնտեղ կա արդեն։ Այսինքն եթե գրենք օրինակ Thrive Armenia Foundation, վստահ եմ կգան ձեր սայթերը Google-ը։ Այո, շատ լավ։ Իսկ մենք կարճ ասում ենք TAF, այսինքն TAF, Thrive Armenia Foundation TAF, ու
Հայաստանի հայերը շատ էին ուրախացել, որտեղ նրանք մտածում են այդ tough, այդ tough-ի բանը նկատի, բայց դա այդպես ստացվեց, որովհետև առաջի տարրեր են Thrive Armenia Foundation։ Այո, այո։ Բայց այո, շատ հեշտությամբ կարող են գտնել։ Ես կասեի, որ կենդանի կամուրջի լավագույն օրինակը ներկայացրեց Աննան մեզ, որովհետև հենց գաղափարը դա է, որ մենք կարողանանք ամեն կերպ եւ ճիշտ ծրագրերով աջակցել Հայաստանին։ Եվ ես իսկապես շատ ուրախ եմ, որտեվ եւ կրթականը եւ բիզնես աջակցությունը շատ կարեւոր է, որտեվ մենք հայկինի մեր անդամներս շատ լավ գիտենք այդ հումանիտար աջակցության կարեւորությունը նույնպես։ Դա չի նշանակում, երբեմն որ մի բան ես ասում, մարդիկ ասում են, բայց նա էլ կարեւոր, ամեն ինչն էլ կարեւոր է։ Եվ հումանիտարն է կարևոր, եւ բիզնեսն է կարևոր, եւ կրթությունն է կարևոր, եւ empowerment, ասենք մեր հայկինի խումբը շատ լավ գիտի, գիտակցում է, եւ տարիներ շարունակ հենց այդ են կարել, ասենք empower women, ուժեղացնել, հզորացնել կնոջը, որովհետեւ կինն է, որ տանում է ընտանիքի հիմնական, ասենք հայ մնալու հոգսը, եւ եթե կնոջը մենք այսօր ուժ ու սատար չկանգնենք, տղամարդիկ ինչի վրա պիտի հենվեն։ Աննա ջան, շատ շնորհակալություն, շատ տպավորիչ էր։ Ասենք եւ քո այդ ոգևորությունը այնքան հասկանալի էր ինձ։ Կարծես թե բոլորս էլ մի տեսակ մեղավորության զգացում ունեինք, որ այդ չարաբաստիկ օրերին մենք ֆիզիկապես Հայաստանում չէինք։ Եվ այդ մեղավորության զգացումը, որ երևի թե կար ինչ-որ մի բան, որ մենք պիտի անեինք եւ չարեցինք, կամ ինչ-որ մի բան կա, որ կարող ենք անել եւ չենք անում, վստահ եմ ամեն ինքը իրեն հարգող հայը ունի այսօր աշխարհի ցանկացած ծայրում։ Այնպես որ շատ գովելի եւ շատ լավ գործ եք անում։ Սևան ջան, ինչ կավելացնես։ Ես կավելացնեմ, բայց ավելացնել ես առաջ պիտի հարցնեի Աննային, ինչի կարիք ունիս։ Հիմա արդեն հերոստատգայանից կարող ես ասել ժողովրդին, թերևս ավելի կգնան ցեզի օգնել։ Ինչի կարիք ունիք հիմա այս վարյանը։ Կարիք ունենք նախ եւ առաջ շատ հայրենասեր թիմակիցներին, որովհետեւ առանց մեր հայրենասեր Սփյուռքի հայերի մենք այս գործը ես մենակս ինքնուրույն չեմ կարող անել։ Մեր բոլոր պրոջեկտները, որ մենք հիմա ունենք, ամեն մի պրոջեկտին կա մի ավելի երևի ինձանից էլ ավելի շատ հայրենակից ինչ որ անձ, հայ անձ, որ իրենք որոշել են ինձ հետ համատեղ աշխատել։ Այսինքն մենք e-commerce որ անում ենք, որ մենք արտադրանքները կարողանում ենք Հայաստանից բերել փոքր մասշտաբներով հիմա, կարողանում ենք Հայաստանից բերել այստեղ, մենք մեր on-line խանութի վրա ենք դնում, մենք տարբեր Facebook-ի խանութների վրա ենք դնում։ Հիմա մենք ունենալու ենք publish ենք անելու thrivearmenia.com մեր վեբսայթը, որի մեջ պետք է լինի մեր խանութը։ Ինչպես որ AGB-ն ունի խանութ իրենց վեբսայթի մեջ, մենք էլ մեր խանութն ենք ունենալու on-line։ Եվ այս բոլոր ապրանքները պետք է մենք այդտեղ ցուցադրենք։ Բայց ես չեմ հասցնի ամեն ինչ միանգամից անելու, պարզ է։ Բացի դրանից բոլորս էլ ունենք ընտանիքներ, հոգս եւ այլն։ Դրա համար ես շատ խոնարհվում եմ բոլորի առաջ, ովքեր որ հիմա ինձ հետ աշխատում են։ Մենք ունենք Տաթև Գերմանիայից, Տաթև Բաբայան, որ ինքը, ինչպես ասեմ, եկավ եւ երկու ոտքով մտավ այս մեր e-commerce-ի project-ի մեջ եւ ինքը ղեկավարում է այդ project-ը։ Մենք ունենք հատուկ թիմակիցներ, որպեսզի միայն այդ պրոջեկտի հետ բանանեն։ Եվ իմ ամուսինն էլ հենց նոր եկավ աշխատանքից ու ինքը չգիտեր, որ ես այսօր պիտի ելույթ ունենամ, եկավ տեսավ ու դուրս փակեց։ Համենայն դեպս, շախմատի համար, նույն ձևով շախմատը։ Մենք ունենք շատ խելացի, տաղանդավոր շախմատի ուսուցիչ, որը ոչ միայն շախմատի ուսուցիչ է, բայց ինքը կազմակերպում է բոլոր շախմատի ուսուցիչների կազմակերպություններն է անում, այսինքն իրանք պիտի սովորեն նույն ձևով, պիտի նույն ձևով վերաբերվեն մեր դասերին, երեխաներին նույն ձևով պիտի վերաբերվեն։ Նույնը ունենք Լիլիթ Կարախանյան անգլերենի դասերի համար։ Լիլիթ Կարախանյանը ապրում է Մեծ Բրիտանիայում, Մանչեսթերում, ինքը professional ESOL, այսինքն անգլերենի ուսուցչուհի է,
Եվ նա ստեղծել է մեր ամբողջ curriculum-ը, մեր ամբողջ դասընթացը նա ստեղծել է եւ մեր բոլոր Հայաստանի եւ թեկուզ Ամերիկայի ուսուցչուհիները նախապատրաստվում են իրեն հետ, որպեսզի մենք բոլորս նույն ձևով աշխատենք երեխաների հետ։ Լիլիթ Կարախանյանն էլ մեր անգլերենի դասերի ղեկավարն է։ Նույնպես մենք ունենք fundraising-ի համար առանձին ղեկավար, Եվա Քոչյանը մեր fundraising-ի ղեկավարն է։ Այդպես ասած, ամեն մի project-ը, որ ունենք, ամեն մի project-ին էլ ունենք իրենց ղեկավար։ Հայաստանում համեմատ ղեկավարներ, Հայաստանում ունենք Սրփուհի Մովսիսյան, որը նախ հոգեբան է, համ էլ ինքը բոլոր այդ արվեստագետների հետ շփվում է, այսպես ասած ինքն է որոշում, որ ապրանքները կարող են գալ, իրենց հետ բոլոր այդ մեր հայուհիների հետ տեսնվում է, ամեն ապրանքները փոխանցում են, թղթերը անում ենք եւ այլն եւ այլն։ Մենք ունենք ուրիշ թիմի անդամներ, որ օգնում են ինձ բոլոր կոնտրակտները սարքել, բոլոր ինչ որ մենք անում ենք, մենք միջազգային ձևով ենք աշխատում, այսինքն մենք մենակ չենք խոսում, այս սա սենց կանենք, նա նենց կանենք, ինչ որ մենք որ խոսում ենք, որոշում ենք, դա ամեն ինչը դնում ենք թղթի վրա, գրում ենք հստակ, որպեսզի նախ եւ առաջ սովորեցնենք մեր հայերին աշխատել այսպես պիտի լինի, ոչ թե դու ասես, ես ասեմ ու մի տարի հետո մոռանանք ինչի մասին ենք խոսել, այլ ամեն ինչը կոնտրակտներով ենք անում, ամեն ինչը թարգմանում ենք հայերեն։ Ինձ հիմա օրինակ շատ պետք է, որպեսզի ես Հայաստանում հիմնադրամի մասնաճյուղը բացեմ, հայկական բանկ հաշիվ բացեմ Հայաստանում, որովհետև մեր ուսուցչուհիներին աշխատավարձ է պետք ես հիմա ամեն անգամ աշխատավարձ ուղարկելուց դժվարություններով եմ ուղարկում, որովհետև Ամերիկայից Հայաստան ուղարկելը այդքան էլ հեշտ չի։ Դրա համար մեզ պետք են շատ տարբեր քայլեր, այսինքն կարճ ասած ինչ է մեզ պետք տաղանդավոր մարդիկ, բարեգործական մտությամբ մարդիկ եւ շատ աշակերտներ։ Մենք ունենք շատ հետաքրքիր պրոգրամներ, ես կցանկանայի, որ մեր հեռուստադիտողները մտնեին մեր page-երը, տեսնեն մեր պրոգրամները, մեր շախմատի պրոգրամը շատ մեծ է լինելու, որովհետև բացի դասեր տալուց մենք ունենք շախմատի ակումբ, որ օգոստոսին պիտի անենք մեր առաջին համաշխարհային շախմատի մրցույթը երեխաների մեջ։ Եվ մենք պիտի որոշենք ինչ prize-եր ենք իրենց տալու, առաջին տեղ գրավելու, երկրորդ եւ երրորդ տեղ գրավելու համար։ Ինձ հետաքրքիր է մեր հեռուստադիտողների կարծիքը։ Եվ մենք որոշում ենք մեր թիմի անդամներով երեխաներին ինչպես շահագրգռենք, որպեսզի իրանք մանավանդ փոքրները ու մանավանդ այն երեխաները, որ իրանք շախմատի հետ դեռ փորձ չեն ունեցել, որևէ պատճառներով, եթե իրենք կարողանան, եթե մենք ուզում ենք իրենց շահագրգռել, ինչպես շահագրգռենք, որպեսզի իրանք կարողանան այդ ուղղությամբ էլ աշխատել, եւ մտածում ենք երևի scholarship-ներ կարող ենք առաջարկել, երևի հետաքրքիր խաղեր կամ ինչ-որ տարբեր տեսակի նվերներ, եւ ինձ հետաքրքիր է մեր audience-ը ինչպես ինչ կարծիքի կլիներ, ինչպես կարող ենք մեր առաջի, երկրորդ եւ երրորդ prize-երը սարքել մեր international շախմատի ակումբի մրցույթի ժամանակ, որը հույսով եմ օգոստոսին կկայանա։ Հիմա որ դա այդքանը եւ դա կարևորը որ մարդիկ տեսնեն, հասկանան ինչեր ենք մենք անում եւ մեզ աջակցեն, այսինքն մենք շատ հետաքրքիր բացի մեր տիկնիկներից մենք ունենք տարբեր տեսակի սարքած եւ ձեռքով կարված եւ նկարներ եւ քանդակագործություններ, որ մեր Հայաստանից են բերված։ Ես շատ մեծ հաճույքով կուզենայի, որ մեր սփյուռքը հայերը տեսնեին եւ եթե իրենք պիտի գնան ինչ որ մի բան առնեն ոչ հայկական խանութներից կամ մթնոլորտից, շատ կցանկանայի, որ իրենք մտածեին եւ գային այդ նույն ապրանքները առնեին մեր հայերից, որովհետեւ ամեն մի դոլար, ամեն մի փաունդը, որ իրանք ամեն մի յուրո, որ իրանք ծախսում են մեզ հետ, այդ դրանով իրանք ստեղծում են աշխատանքներ Հայաստանում, որպեսզի մենք այդ մենթալիտից դուրս գանք, որ անընդհատ մարդիկ պիտի նստեն, սպասեն երբ են իրանք օգնելու։ Ոչ, եկեք իրանք աշխատանքներ առաջարկենք։ Դա է իմ կոչումը, դա է իմ ցանկությունը եւ դա է իմ խնդրանքը բոլորին։ Խնդրում եմ աշխատեք օգնել ինչով որ կարող եք։ Աննա, դուք գնում գալիս եք Հայաստան,
Թե Այո, գնում եմ, բայց ամեն տարի չէ, որովհետև դժվար է ամեն տարի գնալը, բայց իմ կարծիքով հիմա որ արդեն հիմնադրամը ստեղծելու ենք, իմ կարծիքով ու շատ գործեր ունենք այնտեղ անելու եւ թիմի անդամներ ունենք այնտեղ, իմ կարծիքով ես պիտի արդեն ավելի շուտ Հայաստան այցելեմ, բայց մինչև հիմա իմ երեխաներին, իմ ընտանիքներին տարել եմ Հայաստան 3-4 անգամ Իմ երեխաները 3 երեխաներ են 13 տարեկան, 10 տարեկան եւ աղջիկս 8 տարեկան։ Այսինքն մենք աշխատում ենք այցելել Հայաստան ինչքան որ կարող ենք եւ իմ կարծիքով հույսով եմ COVID-ը մեզ հանգիստ կտա եւ հույսով եմ այս տարի մեր պլաններն են որպեսզի ամբողջ ամառը մենք անցկացնենք Հայաստանում, որովհետեւ ինչպես որ ասացի հայկական հիմնադրամի այստեղի հիմնադրամի մասնաճյուղը պիտի բացենք Հայաստանում, բանկերի հաշիվներ պիտի բացենք, մեր թիմի անդամների հետ պիտի տեսնենք մեր շախմատային մրցույթը պիտի կազմակերպենք եւ շատ տարբեր ուրիշ պրոջեկտներ ունենք, որ ցանկանանք կազմակերպել Հայաստանում։ Շատ լավ։ Խնդրեմ Սևան, Էլիզաբեթ, ինչ հարցեր ունեք, ինչ ունեք ասելու։ Էլիզաբեթ։ Պատերազմի օրերին հատկապես լրատվության մեջ կտեսնեինք, որ ամեն մարդ մատնացույց է անում մյուսին մեղադրելով դու սա ճիշտ չարեցիր, որ հիմա այսպես չլիներ ու ես համոզմունքս այն էր, որ մենք հայերս անհատական պատասխանատվություն ենք վերցնելու սրանից հետո ստեղծելու այն ամենը, ինչ սպասում ենք օրինակ պետությունից։ Մենք ենք պետությունը եւ անհատապես պետք անենք եւ վառ օրինակն է, հա, Աննան, այդ իմ համոզմունքի եւ կամուրջ կենթանի կամուրջ ստեղծելու գաղափարը նույնպես այն ամենն է, ինչ Աննան ներկայացրեց, այսինքն volunteer-ներ ունենք աշխարհի բոլոր կողմերից եւ մեկս մյուսի հետ ինձ թվում է ինչ որ երկնային կապ կար այսօր Պատահական չէր, չէ՞, թե մենք ասում ենք ոչ պատահական, ընկերուհին եմ իր բառերն են ասում, ոչ պատահական պատահականություն։ Հիմա մերներ։ Այո, իսկապես։ Սևան, խնդրեմ։ Յուրաքանչյուրս իր ոլորտի մեջ փորձերու փոխանակում, գիտելիքներու փոխանակումով եւ համախմբվենք եւ նույնիսկ եթե չհամախմբվենք, մտածենք, կործենք եւ ապրենք։ Այսինքն մեզի համար հիմա կարևորը որ ապրենք եւ հպարտությամբ ապրենք, գլուխը բարձր ապրենք, առաջ երթանք, մնացածը դարիները եւ օրերը անպայման մեր հարցերը կլուծեն։ Բայց իմ ամենակարևորը որ մենք ապրենք եւ շարունակենք առաջ երթալ եւ եթե յուրաքանչյուրս կրնանք Աննայի նման նույն ցևով գամուրջներ ստեղծել, ինչու ոչ, եւ թողլան ասոնք դրական մտածելու առաջին քայլերը, որովհետեւ կարողանանք շարունակել նույն ցևով։ Այո։ Ողջույն կմաղթեմ Աննա ջան։ Սևան ջան, շատ հետաքրքիր բան ասացիր, դա արդեն ինձ բերում է այս մի զգացմունքին եւ մտածողությանը, որպեսզի ոչ միայն մենք անհատական աշխատանքներ ենք անում, բայց մենք նաեւ իրար հետ cooperation ենք անում, այսինքն մենք աշխատում ենք տարբեր organization-ների հետ։ Օրինակ որ Էլիզաբեթը ասեց, Աննա ջան, եթե մենք այս կարողանանք այս տեխնիկները բոլորը վաճառել, շատ լավ կլինի ձեր հիմնադրամի համար։ Իսկ ես ասեցի Էլիզաբեթ ջան, կապ չունի թե սա մեր հիմնադրամին կգնա, թե հայկին հիմնադրամին կգնա, որովհետև վերջի բոլորիս միտքը մտադրությունը նույնն է, Հայաստանին օգնելը։ Եվ դրա հետ կապված ես կցանկանայի խոսել այն մասին, որ մենք հիմա նույնիսկ Հայաստանում ունենք շատ պարտներներ ունենք։ Մենք աշխատում ենք AGBU հետ մենք աշխատում ենք արդեն Հայաստանում, պլաններ ունենք իրենց հետ դասերը անցկացնելու հատուկ կանանց համար, որ իրանք AGBU ընտրել է WE program ունեն իրանք հետ եւ մենք պիտի աշխատենք։ Բացի դրանից տարբեր ուսումնական կազմակերպություններ կան Հայաստանում, որ իրենք արդեն սովորեցնում են զինվորներին IT սեկտորից տեխնոլոգիայի նման բաներ են սովորեցնում։ Մենք նույն զինվորների հետ աշխատում ենք,
որպեսզի մենք էլ իրենց սովորեցնենք անգլերեն լեզուն։ Այսինքն մենք համագործակցում ենք տարբեր օրգանիզացիաների հետ Հայաստանում, որովհետև նորից եմ շեշտում, մեր բոլորի գոլը նույնն է, բոլորի նպատակը նույնն է, որպեսզի օգնենք մեր զինվորները, ովքեր որ թև են կորցրել կամ ոտք են կորցրել կամ վիրավորվել են, կարողանան ուրիշ աշխատանք գտնեն։ Եվ ես շատ ճիշտ եմ համարում, որպեսզի բոլոր տարբեր կազմակերպությունները իրար հետ աշխատեն, որովհետև միշտ պիտի մենք հիշենք ու մեր մտքի մեջ պահենք, մեր գոլը նույնն է։ Թե հիմա դա կլինի Thrive Armenia Foundation, թե կլինի Merkin, թե կլինի AGBU, թե ուրիշ ինչ-որ բան կլինի, դա կապ չունի, որովհետև մենք պիտի միասին աշխատենք, որովհետև ամեն մի անձնավորություն կամ ամեն մի կազմակերպություն ունի իրենց հմտությունները, իրենց ուժեղությունները եւ թե թուլությունները եւ մենք պիտի իրար հետ աշխատենք, որպեսզի մենք բոլորս իրար ուժեղություններից օգտվենք։ Աննա, չափազանց ուրախ եմ, որ այսօր մենք այդ կենթանի կամուրջը ստեղծեցինք, կազմեցինք եւ որևէ հարց կար, որ պետք է հարցնեինք եւ չհարցրեցինք քեզ։ Ճիշտ ասած չեմ կարծում, իմ կարծիքով մենք խոսեցինք տարբեր բաների մասին, Եթե բաց թողում ունենք, ուզում ես ավելացնել։ Լավ, մինչև Աննան մտածի, ես մի հատ կարծիք ասեմ շախմատի վերաբերյալ։ Իմիջիալուց ժամանակ կար, որ շախմատը ներդրվեց հայաստանյան դպրոցներում որպես առարկա։ Ես հուսամ այդ առարկան չեն հանել, որտեվ նախկին ղեկավարության ժամանակ էր Սերժ Սարգսյանի ժամանակ կարծեմ դրվեց։ Հուսամ, որ չեն հանել, որտեվ շատ հետաքրքիր բան կար, կարծիք կար, որ հայերի բնավորությանը եւ այսպես ասած գենետիկ նկարագրին շատ հավատարիմ խաղել չես կարող ասել, սպորտի մեջ են շախմատը դասում, բայց ես շախմատը շատ ավելին եմ համարում, քան մտավոր սպորտ։ Դա մտածելակերպ է, դա ստրատեգիական ունակություններ են, դա ուղեղի զարգացում է եւ այլն։ Այնպես որ հույս ունեմ, որ մի հատ խնդրանք անձնական, երբ որ խոսում եք հայաստանցիների հետ, խնդրում եմ իմացեք, կա շախմատը որպես Լուսինե ջան, կա, դեռ կա, կարծեմ երկու դասարան, չգիտեմ որ դասարաններն են, բայց կա շախմատը, ամեն տարի չի որ անցնում են, որոշ դասարաններից սկսում են, 2 տարի կարծեմ շախմատ են անցնում ու վերջացնում են շախմատի անցնելը, ինչքան գիտեմ այդպես է, բայց դեռ կա, դա 100% գիտեմ որ կա։ Եվ շախմատը շատ տարածված է Հայաստանում, դուք ինչպես որ գիտեք, Հայաստանում շատ տարածված է։ Այո, ու շատ ուրախացա, որովհետև բանին, եթե հիշում եք աղջիկներ, Մարո Յակոբյանը, Նաջարյան Յակոբյանը, երբ որ AGB դպրոցը փակվեց եւ իրանք Blair House School-ում Armenian Academy-ն բացեցին, ես այդ հաղորդման ժամանակ էլ այս հարցը տվեցի, որտեղ իրենք էլ են Հայաստանի դպրոցների հետ ծրագրեր պլանավորում եւ այն ժամանակ հիշում եմ, որ Մարոն չգիտեր, ասենք շախմատ, այնք ասում էր կլաբ կսարքենք եւ Էլիզաբեթի ասած կարծես թե երկնային ինչ որ ուժեր այսօր մեզ հանդիպեցրեցին Աննային, որտեղ իսկապես ես ինքս շատ եմ հավանում այդ ծրագիր, ասենք շախմատի ծրագիրը, որ դուք անում եք, մնացածներն էլ բոլորը իհարկե կարեւոր են, շատ եմ ուրախանում, որ այդպիսի բան եք մտածել, որ եւ Սփյուռքի երեխաները ընդգրկվեն եւ Հայաստանի, հետո շախմատով հայերը շատ գլոբալ բաներ ձեռք բերեցին, ի վերջո մենք աշխարհի չեմպիոններ ենք ունեցել շախմատիստներ, իմիջիալուց ես ինքս ձեռքով պատրաստված շախմատի բան ունեմ, որ Հայաստանի բաներից են սարքել եւ Տիգրան Պետրոսյանի հեղինակությամբ գրքեր ունեմ, հիմա արդեն գիտեմ, թե ում պիտի ուղարկեմ դրանք եւ ինչի համար պիտի օգտագործվեն, այնպես որպես մրցանակ ձեր լավագույն շախմատիստներին, կամ հենց իմ գրապահարանի մեջ է այդ գրքերը, հիմա չեմ ուզում։ Հիմա եթե դժվար չի ձեզ էլ նույն հարցը տամ, ձեր կարծիքով մեր երեխաներին, որոնք կլինեն 8-ից 15 տարեկան, որ շախմատ պիտի խաղան, մրցույթներ անեն, ինչ հետաքրքիր նվերներ մենք պիտի առաջարկենք մեր մրցույթի ժամանակ։
ինչպես ասի, ես ինքս իմ կողմից այդ ձեռքով պատրաստված շախմատը կուղարկեմ, հավանաբար ձեզ կուղարկեմ եւ Տիգրան Պետրոսյանի երկու գրքերը, որտեղ իր աշխարհի չեմպիոն դառնալու ճանապարհին ամենահայտնի խաղերի կոմբինացիաներն են։ Այսինքն գիրքը կարծում եմ հասկացող մարդու համար բավականաչափ արժեքավոր։ Ես համենայնպես այդ երկու բանը կանեմ իմ կողմից, իսկ ուրիշ ինչ նվերներ, աղջիկները թող առաջարկեն, ես ճիշտն ասած չեմ կողմնորոշում, ինչ կասեք Սևան, Էլիզաբեթ։ Ինձ թվում է մենք առանձին Zoom կունենանք brainstorm անելու համար, հա, որպեսզի մտածենք այդ հարցի շուրջ։ Շատ լավ։ Խորին եթե սպորտի խաղ է, կարելի է որ մեդալներ դրվի կամ վկայակիրներ դրվի, բայց եթե անոնցքով ուրիշ նվերներ ալ կուզեք տալ, դին Լուսինեին խաղապարը հրաշալի խաղապարման է, քիրքեր, որ գրնան իրենք այդ քիրքերով ավելի զարգանալ եւ նույնիսկ ներշնչվել մեր թայքուն ասված բարը, այսինքն մեր խաղացող, հայտնի խաղացողներին օրինակներ հետևելով կարելի է օրինակ այսպիսի քիրքերով իրենց օգտակար լինել։ Իմիջիալուց մի բան մտածեցի, կներեք, արագ ուզում եմ ասեմ, որովհետև պահի տակ եկավ միտքս։ Իմ հայրս ժամանակին սիրողական շախմատ է խաղացել, սիրողական, եւ առիթ է ունեցել հենց Տիգրան Պետրոսյանի հետ խաղալ, ասենք պարտիա ունենալ։ Եվ Տիգրան Պետրոսյանը իմ հորս նվիրել է շախմատ եւ մեջը գրել է։ Հիմա մեր տանն է այդ շախմատը, որի մեջ Տիգրան Պետրոսյանի ձեռքով գրված գրություն կա հորս, որ ասենք իր տպավորությունն է, թե ինչպիսի տպավորություն է ստացել։ Իսկ հայրս շախմատից չէր բնականաբար, ինքը բան էր, ինժեներ էր ատոմային էներգիայի էներգետիկայի ներդրողներից Հայաստան, Սերգեյ Նալբանդյան։ Ինչ եմ ուզում ասեմ, այդ շախմատը հիմա շատ թանկարժեք է մեր համար, որովհետև եւ հորս հետ է ասոցիացվում, եւ Տիգրան Պետրոսյանի ձեռքով է մակագրված։ Օրինակ ես մտածում եմ, քանի մենք ունենք հայտնի շախմատիստներ, աշխարհի չեմպիոն շախմատիստ, գուցե կարողանանք իրենց ձեռքով գրված, մակագրված ինչ որ մի բան, պատկերացնեք երեխայի համար ինչ պատիվ կլինի, որ ինքը, ասենք, մոռացա Ահարոնյանի անունը այս պահին, իր ստորագրությամբ, ասենք, Լևոն Ահարոնյանի ստորագրությամբ ուղղակի միտքեր։ Մտածենք, բայց Լուսինե ջան, իմ կարծիքով շատ հետաքրքիր միտք է ու դա եւ կարծում եմ ինքն էլ հաճույքով կտա։ Ասենք կարելի շախմատներ պատվիրել, նույնիսկ ես իմանամ ով է այդ բանը արվեստագետը, որ պատրաստում է շախմատները ձեռքով, դրանք մի քիչ իհարկե թանկ արժեին, ես այստեղ Ամերիկայում եմ գնել խանութից, բայց տարբեր գների կային այդ շախմատները։ Վերնիսաժ որ գնում էիր, ինչպիսի ընտրություն կար ձեռքով, վստահ եմ վարպետները իրանք էլ սիրով կտան երեխաներին իրենց աշխատանքներից։ Թող ձեռքով պատրաստված լինի, դրա մեջ սեր կա, դրա մեջ տաղանդ կա, դրա մեջ հայրենասիրություն կա, Լևոն Ահարոնյանը ինքը կսահմանի մրցանակը եւ ինքն էլ այո, իրեն էլ ընդգրկենք, Աննա ջան։ շատ լավ կլինի, Շատ լավ, վստահ եմ ինքը ուրախ կլինի, որ մասնակցի։ Շատ բանը է հիմա թե Հայաստանում է, որտեղ ինչքան գիտեմ ինքը պիտի Միացյալ Նահանգներում հիմա լինի։ Դե հիմա սոցցանցերով ասենք կապվել գտնելը շատ բարդ չի։ Հիմա արդեն աշխարհը այնքան փոքրացավ, որ ֆիզիկապես դու որտեղ ես գտնում, հետ առանձնապես տարբերություն չի տալիս։ Ասենք վստահ եմ, եթե ինքը իմանա, իսկ իրեն հաղորդելը չեմ կարծում, որ շատ բարդ կլինի։ Եթե մեր տիկնիկներից մի հատ իրան նվեր ուղարկենք։ Կլինի, ինչու՞ չէ։ Տիկնիկները սարքում է այդ company անունը կոչվում է Էմանի, այսինքն նույնիսկ կարող ես բան անել։ Մեր այսօրվա հաղորդումը, ասենք ուղղակի միտք է դա, share անես, իրան սոցցանցերում գտնես, ասես, որ այսպիսի գաղափար քննարկեցինք եւ ուզում ենք, որ ձեր ստորագրությամբ շախմատներ կամ նույնիսկ եթե ինքը այդ երեխաների հետ, ինչ ասեմ, վիրտուալ խաղ խաղա, ասենք թե թեկուզ իրենց հետ հանդիպի։ Կամ հանդիպի, ինչու՞ չէ, վստահ եմ, ասենք ափսոս են, որովհետեւ մենք այդ մարդկանց շատ չենք օգտագործում, այդ տաղանդավոր, այդ հայտնի հայերին
մենք շատ չենք օգտագործում մեր սերնդին ոգևորելու եւ դաստիարակելու համար։ Գիտես, մեզ թվում է թե այդ մարդիկ անverջ ապրելու են, անverջ մեր շուրջն են լինելու, բայց այդպես չի։ Հիմա Տիգրան Պետրոսյանը, որ այդ բանը գրեց, հավանաբար ինքը գրեց 5 րոպե հետո մոռացավ, բայց մեր ամբողջ ընտանիքը հիշում է դա եւ հպարտանում ենք եւ մեր հորով եւ իր բանով։ Այնպես Շատ լավ, հետաքրքիր, շատ լավ իդեա է, շնորհակալություն, անպայման այդ ուղղությամբ պիտի աշխատենք, անպայման։ Ինձ թվում է մենք երկրորդ անգամ նորից կհրավիրենք ձեզ, Աննա, մեր ժամը կարծես լրացել է։ Կարծես լրացավ եւ այո, հիմա աղջիկներ Սևան, խնդրեմ դու, հետո Էլիզաբետ, դու, որտեվ ես կուզեի, որ ամենավերջում խոսքը տայինք մեր Աննային։ Խնդրեմ։ Սևան, դու ինչ կավելացնես, ինչ ունես ասելու։ Արդեն քիչ առաջ ասեցի եւ նորից կգտնեմ հաջողություն եմ մաղթում այս ծրագրին եւ հուսամ որ բոլորը ցեզի կմիանան եւ կաչակցին ամեն տեսակով շատ լավ գազམ་ագերբչական ոգիով սկսած եք եւ այդպես շարունակեցեք վստահ եմ որ վերջը արդյունքները դիտենք մոդորեն արդյունքները դիտենք հաջողություն եմ մաղթում ցեզի առողջություն եւ երկար տարիներ Շնորհակալություն Սևան ջան Ես կուզեի Աննայի օրինակով ոգեշնչել բոլորին, որ անհատական պատասխանատվություն վերցնենք եւ ստեղծենք այդ կենթանի կամուրջները եւ ծառայենք մեզ, մեր երեխաներին եւ մեր հայրենիքին։ Աննա, օգտագործիր առիթը եւ դիմիր մեր հեռուստադիտողին։ Նախ եւ առաջ շատ շնորհակալություն Լուսինե ջան, ձեզ, Սևան, Էլիզաբետ, ինձ հրավիրելու համար, որպեսզի ես կարողանամ կիսվել իմ մտքերը ձեզ հետ եւ մեր հեռուստադիտողների հետ միասին։ Ես շատ կուզենայի, որ մեր հայրենակիցները հիշեին այս ամեն անգամ, որ մտածեն մեր այս խոսակցության մասին, հիշեն մի բան, խնդրում եմ։ Մենք պիտի ձեռք ձեռքի տանք եւ միասին աշխատենք, որպեսզի շատ բաների հասնենք։ Անհատական դժվար է գործեր անելը, բայց որ միասին լինենք, շատ բաներ կարող ենք անել եւ եթե համագործակցենք միասին։ Այսպես մի բան կա, ես շատ մտածում եմ միշտ այդ մասին։ 1 գումարած 1 ոչ թե 2 պիտի լինի, այլ 1 գումարած 1 պիտի լինի 3։ Եվ հուսով եմ մեր հեռուստադիտողները դա կհիշեն մեր հարցազրույցից, որ մենք բոլորս պատասխանատվություն ունենք, որպես մարդ, որպես անձնավորություն, որպեսզի ոչ մեկս էլ այս աշխարհում երկար չենք ապրելու, վերջի բոլորս էլ գնալու ենք։ Եվ այդ ժամանակ ես միշտ մտածում եմ, պատկերացնում եմ, որ այդ ժամանակը պիտի գա, ես մտածում եմ, հույսով եմ ես կնայեմ հետ իմ կյանքին, եւ ես չեմ փոշմանի, ես որ իմ արածներից, իմ ներդրումներից եւ չեմ ասի ափսոս սա չարեցի, ափսոս դա չարեցի կարող է անել։ Եվ հույսով եմ մենք բոլորս իրար հետ կարող ենք իրարից սովորել տարբեր հմտություններ։ Ոչ մեկ բոլոր իդեաները չունի, ոչ մեկ բոլոր տաղանդները չունի, բոլորս էլ թերություններ ունենք, ոչ մեկս անթեր չենք։ Եվ դրա համար մենք միասին պիտի լինենք, մեր ամենակարևոր առաջադրանքը, որ մենք Սփյուռքը եւ Հայաստանը միասին լինի եւ միացած լինի։ Ինձ մնում է շնորհակալություն հայտնել Աննային, Սևանին եւ Էլիզաբեթին եւ իհարկե մեր հեռուստադիտողներին, ովքեր մեզ հետ էին այս ամբողջ ժամանակ։ Ցտեսություն, մինչեւ նոր հանդիպում։